Բարի երկոս ելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, այսօր մենք քննարկենք Միացյալ Նահանգների փոխնախագահ Վենսի այցը եւ Հայաստանում եւ Ադրբեջանում, կփորձենք համեմատական վերլուծություն անել, նաեւ հասկանալ դրանց հետևանքները։ Մեր հյուրը Արեգ Քոչինյանն է։ Բարի երկո, պարոն Քոչինյան, շնորհակալություն հրավերանցնելու համար։ Դուք հետևել եք եւ Հայաստանում եւ Ադրբեջանում Վենսի այցին, այ արդյունքների համեմատական վերլուծություն, խնդրեմ։ Նախ եկեք քննարկենք ինչներ ընդհանուր, որովհետև դա ոչ պակաս կարևոր է, հետո փորձենք հասկանալ ինչներ տարբերվող։ Ընդհանուր էր թերևս այն քաղաքական մեսեջը, որով եկել էր Միացյալ Նահանգների փոխնախագահան, իսկ դա ԱՄՆ հանձնառության վերահաստատումներ, կոմունիկացիաների ապաշրջափակման պլանների վերաբերյալ, իմասնավորի թրիփի վերաբերյալ։ Սա երևի թե ինձ համար այսպես ամենաանկյունակարային, ամենակարևոր բաղադրիչն էր, որ կրկնվում էր երկու հանրապետություններում եւ որի մասին սպիտակ տունը իր անդրադարձի ժամանակ անգամ նշել էր, որ սա է այսպես գլխավոր նպատակը Միացյալ Նահանգների փոխնախագահի այցի։ Սա հույս է ներշնչում, որ մինչև տարվա ավարտ մենք կտեսնենք բանակցային գործընթացի ավարտ եւ ամբողջ թղթաբանության ուրեմն հստակ սահմանում ինչ է յանից ներկայացնում թրիփը, թեպետ այստեղ մենք արդեն իսկ ունենք հսկայական քանակությամբ հարցերի պատասխաններ եւ բ շինարարության մեկնարկ։ Այս երկուսը իրար հետ վերցրած չափազանց կարևոր են թե հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացի տրամաբանության մեջ եւ թե ընդհանրապես հարավային Կովկասում կոմունիկացիաների ապաշրջափակման տրամաբանության մեջ։ Սրան զուգահեռ Միացյալ Նահանգները, գիտեք, շեշտակի կերպով իր կապերն է զարգացնում եւ իր համագործակցությունն է զարգացնում թե Հայաստանի Հանրապետության հետ եւ թե ինչ-որ չափով Ադրբեջանի հետ։ Մեր դեպքում մենք տեսնում ենք մի քանի թեմա, որոնց շուրջ այսպես նախնական քայլերը մենք արել ենք դերևս նախորդ ադմինիստրացիայի հետ, հեռացող ադմինիստրացիայի հետ, երբ որ կնքել էինք ռազմավարական գործընկերության խարսյան, իդեպ ես ուզում եմ հիշեցնել, որ այդ ժամանակ միաբերան բոլորը ասում էին, թե հեռացող ադմինիստրացիայի հետ 5 պակաս ադմինիստրացիայի հետ ինչ է կնքի իմաստը, մյուս ադմինիստրացիան գալու դրա բանը տեղ չի դնելու եւ այլն, բայց բանից պարզվեց, որ Միացյալ Նահանգների համար Հայաստանի հետ հարաբերությունները ոչ թե ինչ-որ ադմինիստրացիայի կամ կոնկրետ նախագահի քմահաճույք են, այլ խորապես հաշվարկված ռազմավարական քայլ, որովհետև երկու ծայրահեղ տարբեր ադմինիստրացիաներ, մեկը մյուսի ուրեմն վարած քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ շարունակեց եւ զարգացրեց։ Մենք նոր ադմինիստրացիայի հետ կնքեցինք 3 հռչակագրերը դերևս Վաշինգտոնում, եւ հիմա Վենսի այցի ժամանակ մենք տեսանք բավական լուրջ գործնական քայլեր այդ հռչակագրերը իրականացնելու ուղղությամբ։ Առաջին թեման միջուկային էներգետիկան է, որտեղ համաձայնեցվեց 1-2-3 համաձայնագիրը։ Դա այսպես վերջին իրավական խոչընդոտն էր, հա, Միացյալ Նահանգներից Հայաստան միջուկային էներգիայի տեխնոլոգիաներ արտահանելու ճանապարհին եւ հիմա մենք շատ ավելի գործնական խոսակցություն պետք է տեսնենք այս հարցում։ Երկրորդը դա արհեստական բանականության եւ կիսահաղորդիչների ուրեմն հզորությունների ձևավորումն է Հայաստանում, որտեղ նույնպես բավական լուրջ քայլ առաջ գրանցվեց եւ հիմա մենք պետք է տեսնենք արդեն իմպլեմենտացիայի փուլը։ Եվ վերջապես երրորդը դա բուն ուրեմն մի կողմից երկու բան նույնիսկ, հա, մի կողմից կոմունիկացիաների թեմայով էլի ուրեմն թրիփով զարգացումներ եւ նոր խոսակցություն ինչ որ չափով դա ռազմատեխնիկական ուրեմն համագործակցությունը Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ, ընդ որում այսպես առաջատար ռազմական տեխնոլոգիաների ոչ թե ինչ-որ զրահաբաճկոն, չգիտեմ, մոտորանավակ կամ անձնական պաշտպանության միջոցներ, այլ բավականին լուրջ տեխնոլոգիական միջոցների ուրեմն նախադեպը չունեցող առևտուր։ Սրանք այն օրակարգեր որոնք կային եւ որոնք էականորեն զարգացան են։ Սա շատ կարեւոր է, գիտեք, որ հետեւողականություն կա այս հարաբերությունների զարգացման մեջ եւ շատ լուրջ տեմպ կա այս հարաբերությունների զարգացման մեջ։ Հիմա ինչ վերաբերում է Ադրբեջանին, այնտեղ կարծես մի քանի քայլ հետ են, նույնպես բավականին լուրջ տեմպ կա, սա պետքա ձեր հետ արձանագրենք, բայց իրենք օրինակ նոր են ստորագրում ռազմավարական գործընկերության խարտիան, որը շատ ու շատ առումներով կրկնում է հիմնականում ուղղությունները, որոնք որ ձևավորվել են մեր հետ, օրինակ էներգետիկա, իհարկե ոչ միջուկային, բայց էներգետիկա, արհեստական բանականություն, կիսահաղորդիչներ եւ այլն, կրկնությունները բավականին շատ են, բայց պետքա արձանագրենք, որ եթե մեր մոտ մենք արդեն իմպլեմենտացման փուլին ենք մոտեցել, իրանց մոտ դեռևս այդ հռչակագրային խոսակցությունն է, նորից սա չի նշանակում, որ իրենց մոտ չի հասնի իմպլեմենտացման փուլին, բայց որոշակի ժամանակային տարբերություն կա եւ մենք մի քանի քայլ առաջ ենք այդ խոսակցության մեջ ըստ էության։ Ալիևը ասում էր թրիփ։ Այո։ Եվ չէր ասում Զանգեզուրի միջանց։ Չէր ասում։ Ինչու։
Սա տեսանելի փոփոխություն էր, երբ վարչակարգի ներկայացուցիչները Զանգեզուրի միջանցք կոչում են իրենց տարածքում կառուցվող եւ բացազատվող կոմունիկացիաները եւ TRIP կոչում են մեր տարածքում ձևավորվելիք կոմունիկացիաները։ Այսպես պայմանավորվենք, որ վերբալ դաշտում իրանք իրանց մոտ ինչ ուզում են թող կոչեն, մեր մոտ այդ կոմունիկացիան կոչվում է TRIP։ Եվ երբ որ դա ասում է այդ տերմինը օգտագործում է նաեւ Ադրբեջանի նախագահան, դրանից հետո մի քիչ դժվար է պատկերացնել, որ որևէ ադրբեջանցի պաշտոնյա կլինի, դիվանագետ կլինի կամ կազմակերպության ներկայացուցիչ կլինի, կօգտագործի այլ տերմինաբանություն մեր կոմունիկացիաների մասով։ Շատ կարևոր է, որ Վենսը նշեց Հայաստանում, որ այս տեխնոլոգիաները իրենք շատ դժվարությամբ են դուրս տալիս, ամեն երկրի չեն տալիս, տեսնայեցի հաշված երկրներ կան Կանադա, Ավստրիա, որոնք բոլորը մերձագույն դաշնակիցներն են Միացյալ Նահանգներում, Սաուդյան Արաբիա, եւ նրանք ասացին, որ Հայաստանը այնքան վստահություն ունի, որ մենք տալիս ենք այդ տեխնոլոգիաները։ Ընդ որում եկեք ֆիքսենք նորից այն երկրների ցանկը, որոնք դուք թվարկեցիք, Միացյալ Նահանգների մերձավոր դաշնակիցներն են։ Դրանք կամ ՆԱՏՕ անդամ պետություններ են, կամ NNNA, հա, MNNA, Major Non-NATO Ally, հիմնական ոչ ՆԱՏՕ դաշնակից կարգավիճակ ունեցող պետություններ, այսինքն դրանք բոլորը իրենց տասնամյակների, որոշ դեպքերում դարերի դաշնակիցներն են։ Հայաստանը եկեք ամեն դեպքում ֆիքսենք ԵԱՏՄ անդամ է, ՀԱՊԿ անդամ է, ԱՊՀ անդամ է եւ այլն, եւ որևէ բացի ըստեյության ռազմավարական գործընկերության փաստաթղթից, որևէ ինչպես գիտեք, քաշ ունեցող փաստաթուղթ, որը որ կարձանագրի մեր դաշնակցային հարաբերությունները չկա։ Եվ այս առումով դա իհարկե լրջագույն գնահատական է այն քաղաքական գծին, որը որ Հայաստան իր համար որդեգրել է, դա լրջագույն այսպես խաղադրույք է Միացյալ Նահանգներից Հայաստանի Հանրապետության հետ իր հարաբերությունները զարգացնելու քաղաքականությանը եւ ռազմավարությանը, եւ նորից այստեղ ամենակարևոր էլեմենտը ինձ համար դա այն է, որ բոլոր ցուցիչները մեզ ցույց են տալիս, որ մենք այստեղ խոսում ենք հարատև ու երկարաժամկետ հարաբերությունների մասին։ Դրա ցուցիչները շատ են եւ այն տեխնոլոգիաների արտահանումը, որը որ տեղի է ունենալու Հայաստան, խոսքը օրինակ այդ միջուկային էներգետիկայի վերաբերյալ դա տասնամյակների կես դարի տևողությամբ առնվազն համագործակցություն է ենթադրում։ Խոսքը TRIP-ում ժամկետների մասին է, դուք այնտեղ տեսել եք առաջին 49 տարի մի բան, հետո 50 հետո 49 տարի մեկ, այսինքն էլի 100 տարվա պայմանավորվածություն, այսինքն սրանք բոլորը երկարաժամկետ հարատև պարտավորություններ, հարաբերություններ, գործընկերություններ, ներդրումներ ենթադրող ուրեմն պրոյեկտներ են, ինչը նորից համադրված մեր նախորդ խոսակցության փուլի հետ, երբ որ երկու ծայրահեղ տարբեր ադմինիստրացիաները ըստ էության նույն քաղաքականությունը վարում են Հայաստանի հանդեպ եւ նույն զարգացումն ենք մենք տեսնում, նշանակում է, որ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները այս րոպեական չեն ձևավորվում, այլ ձևավորվում են երկարաժամկետ ապագայի միտումով։ Վենսը նաեւ խոսած անձնական, հա, իր վերաբերմունքի մասին եւ ասեց, որ ըստ էության սատարում են գործողներին, որ այ լավ կլինի գնան, որ հանգիստ գնան իրենց գործերով զբաղվեն եւ ասած, եթե իմ համեստ կարծիքը ինչով եք բացատրում, այ երբ Ֆիդանը նման բան չէր ասել, բայց սարքվեց, որ ահա ասել է եւ մի աղմուկ, որ Հայաստանի ներքին գործերին է խառնում։ Հիմա ծպտուն չկա։ Միացյալ Նահանգների փոխնախագահի կարծիքը շատ բան արժե, բայց ամեն դեպքում ֆիքսենք, որ առնվազն ձևակերպումը, որ ինքը ասեց, դա իր անձնական կարծիքն է, դա ադմինիստրացիայի մոտեցումը չէ, դա Միացյալ Նահանգների մոտեցումը չէ, դա իր անձնական մոտեցումը, որ ինքը պատշաճ գտավ փաստաթղթերով, այո, նա անձնական կարծիք չունի։ Պատշաճ գտավ ներկայացնել։ Հիմա սա միջամտություն է, թե միջամտություն չի, ես կարծում եմ սա իրականում գորշ գոտի է, այսպես ոչ հստակ կարելի է անվանել միջամտություն, ոչ էլ որևէ խնդիր է ասել, որ չկա այս հայտարարության հետ նույնպես կդժվարանամ, բայց սա նաև ցուցիչ է ինչ-որ չափով, թե Միացյալ Նահանգները Հայաստանի հետ հարաբերությունների կառուցման այն տեմպը, որը որ մենք հիմա տեսնում ենք, ինչ նախապայմաններ է տեսնում այդ տեմպը պահպանելու համար։ Նորից ոչ թե ուղղությունը, ոչ թե քաղաքականությունը, այլ քաղաքականության տեմպը, որը ինչպես հաղորդման սկզբում նշեցի, բացառիկ է ինչ-որ առումով, որտեղ մենք եկեք համաձայնենք, որ 1 տարվա ընթացքում, 1.5 տարվա ընթացքում հսկայական փոփոխություն ենք տեսնում այս հարաբերությունների մեջ։ Ինչու որոշեցին մեզ տալ ռազմական տեխնոլոգիա։ Սա նորություն էր, ընդ որում տեխնոլոգիա, որը իրանք էլի միայն հաշված երկրներ են արտահանում, որի նախադեպը չկա եւ այլն եւ այլն։
Գիտեք, ես կարծում եմ, որ հենց իրենց հայտարարության մեջ այդ հարցի պատասխանը տրված էր, եւ իրենք ասում են, որ իրենք չեն կարծում, որ խաղաղությունը հնարավոր է սպասարկել կամ ապահովել կամ պահպանել միայն փաստաթղթերով, ու դա մեզ համար նորություն չի, դա այն բան է, որի հետ մենք հանգամ ձեր հետ այսպես այս տաղավարում մի քանի անգամ խոսել ենք, որ պահին կլինի խաղաղություն, երբ որ որոշակի բալանս կլինի ուժային, այսինքն Հայաստանի վրա հարձակվելը, Հայաստանի հետ պատերազմը կռվելը կլինի թանկ, Հայաստանի հետ համագործակցելը կլինի բավականաչափ էժան։ Սա ինչ որ հեծանիվ չենք մենք օրինե, սա աշխարհի չափ հին ճշմարտություն է, հա, եւ Միացյալ Նահանգները հենց այդ ճշմարտության տրամաբանության մեջ է գործում, այսինքն ինքը մի կողմից փորձում է աջակցել երկու երկրներին տրամաբանությամբ, որ իրանց մեջ կոմունիկացիաների ապաշրջափակումը, առևտուրը եւ այլն լինի բավականաչափ հետաքրքիր, գրավիչ այդ երկու երկրների համար, մյուս կողմից Հայաստանի Հանրապետությանը, որ օբյեկտիվորեն ունի այդ խնդիրը, փորձում է աջակցել իր դիմադրունակությունը ավելացնելու ուղղությամբ։ Սա դասական, այսպես ինժեներական մոտեցում է, հա, փորձել կառուցել խաղաղություն եւ կայունություն այս տարածաշրջանում։ Ոչ թե մենք այստեղ ռոմանտիզացնում ենք, գտնում ենք, որ այ Միացյալ Նահանգները այտենց բարի փետուրներով հրեշտակներն են, իրանք խաղաղություն ուզում կառուցել։ Զուտ են պարզ պատճառով, որ այս տարածաշրջանում խաղաղությունը ելնում է Միացյալ Նահանգների շահերից եւ հետաքրքրություններից։ Այդ դրա համար իրանք փորձում են այստեղ կառուցել խաղաղություն։ Ես նայում եմ թե ինչ են քննարկում, այնտեղ նաեւ Nvidia-ի առումով ասես 4 միլիարդի մոտավորապես ներդրումներ են հասնում, ատոմային տեխնոլոգիաներով 5 միլիարդի տեխնոլոգիա կարտանենք եւ 4 միլիարդի էլ կօգնենք։ Այսինքն հսկայական ծրագրերի մասին է խոսքը եւ նայում եմ ինչ էր մեր մեդիա դաշտը ստեղից քննարկում, որ բառը սխալ թարգմանվեց, ինչու էր այս մարդը գնացել դիմավորելու այլ ոչ այն մարդը, ինչու հուշահամալիրում պաշտոնյա չկա, չնայած սուտ էր կար պաշտոնյա։ Հետո Վենսն էլ ասում է հայերն էին խնդրել, որ գնայցի Ծեռնակաբերդ, օդանավակայանում փոքր հարցազրույց է տալիս, ասում է, այո։ Սյունիքը ծախվել են, Հայաստանը ծախել է։ Լավ, նախ եկեք այդ մեծ պրոյեկտների հետ մի քանի բան ասեմ, ուրեմն առաջինը ատոմակայանի հետ կապված, այո, միանշանակ է, որ դա Միացյալ Նահանգների տեսանկյունից լինելու է տեխնոլոգիայի արտահանում, Հայաստանի տեսանկյունից լինելու է ներկրում։ Բայց սա արդյոք նշանակում է, որ այ 5 միլիարդ դոլար Հայաստանը վճարելու է Միացյալ Նահանգներին, ոչ, դա չի նշանակում։ Շատ ու շատ հաճախ է լինում, որ որևէ պետություն, որը որ տեխնոլոգիա է արտահանում, օգտագործում է ամենատարբեր ֆինանսական գործիքներ այդ արտահանումը աջակցելու ուղղությամբ։ Դա կարող լինի վարկային պարտավորություն, դա կարող լինի համաֆինանսավորում, այսինքն ամենատարբեր ֆինանսական գործիքները կան, դա կարող լինի ներդրում են հաշվարկով, որ հետո դրա եկամուտից ոնց որ կամած այդ հատկացումը մարվի, այսինքն նույնիսկ ամենատարբեր գործիքները կան այդ 5 միլիարդը ապահովելու եւ սա բացարձակապես դեռևս չի նշանակում, որ մենք 5 միլիարդ ոնց որ ասած վաղ ամերիկացիներից sense չամադաններով տանելու ենք տանկ։ Այդ առաջին բաղադրիչը։ Երկրորդ բաղադրիչը Nvidia-ի մասով, այո, դա հստակ ներդրում է լինելու, ոչ պետական բնականաբար, Nvidia-ն մասնավոր կազմակերպություն է, դրա կողմից իրականացվող ուրեմն ներդրում է լինելու, ընդ որում դրա առաջին բաղադրիչը արդեն իսկ փաստորեն խոսացված է, դա 5 միլիարդ 500 միլիոն դոլարի ներդրում է, որը ինչքանով որ ես եմ հասկանում, այսօր Հայաստանում արդեն սկսվել է շինարարությունը դրա դատակենտրոնի, այո։ Եվ սա կարելի է ասել երկրորդ տրանշն է, հա, այդ մեգա պրոյեկտի իրականացման։ Եվ վերջապես երրորդը դա այդ 4 միլիարդը ատոմականի սպասարկման, որը տասնամյակների ընթացքում ծախսվող ուրեմն գումարն է լինելու։ Հիմա ինչ վերաբերվում է արձագանքներին, գիտեք Պետրոս, ես անընդհատ ինձ բռնեցնում եմ մի մտքի վրա, որ ուղղակի խայտարակ մակարդակի մանրացած արձագանքներ ենք մենք անընդհատ քննարկում։ Հա ուրիշ արձագանք չկա, որ այդ այլ արձագանքները քննարկեն, բայց այդ եղած արձագանքները անընդհատ ինչ որ մանր ժուլիկության մակարդակի արձագանքներ են։ Ընդ որում գիտեք ժուլիկություն, որը որ անընդհատ ինչ որ կարմիր գծեր է հատում։ Օրինակ անընդհատ այսպես կամաց նորմալիզացվում է Հայաստանի դեմ կեղծ մատնություն տալը։ Օրինակ Հայաստանի վրա շառ անելը, որ Հայաստանը դրոն է ձեռք բերում Իրանի դեմ, չգիտեմ, հետախուզական միսիաներ իրականացնելու համար։ Դա ասում է գրեթե ողջ ընդդիմությունը երկու կոնտեքստում։ Դա մանր ժուլիկություն է ու դա կեղծ, որ Միացյալ Նահանգները ոչ մի շահ չունի ստեղ, միայն Իրանի հատվածն է, դրա համար են գալիս եւ գումարած դրոնը, որ տալիս են մեզ, որ հետախուզենք Իրանը։ Նախ կեղծ է այդ տեսությունը, թե Միացյալ Նահանգները այստեղ ոչ մի շահ չունի, մի քանի բան ես հիմա կարամ միանգամից ասեմ։ Առաջինը, ուրեմն կենտրոնական Ասիա տանող միակ ճանապարհը այսպայցյան Միացյալ Նահանգների համար անցնում է Հարավային Կովկասով, որտեղ Ռուսաստանը ճանապարհ չի, Չինաստանը իրանց հիմնական մրցակիցն է, Աֆղանստանով ոչ մեկ չի անցնում, Իրանով ոչ մեկ չի անցնում։ Միակ ճանապարհը, որ գնում է կենտրոնական Ասիա այսպայն, անցնում է Հարավային Կովկասով, իմաստնավորի Հայաստանը ու Ադրբեջանը, որտեղ Վրաստանի հետ կան խնդիրներ։ Իսկ կենտրոնական Ասիան թե էներգոռեսուրսների առումով, թե հանածոների առումով
արտակարգ կարևոր տարածաշրջան է դարձել Միացյալ Նահանգների համար, իմաստաբար տեսեք Սպիտակ տանը տեղի ունեցած հանգիակի կենտրոնական Ասիա եւ Դոնալդ Թրամփի հանդիպումը։ Ինքը Հարավային Կովկասը ինքնին որպես տարածաշրջան, սա տարածաշրջանը, որը որ գտնվում է Կասպից ծովի ավազանում, նույնպես ռեսուրսներով հսկայական հարստություն ունեցող տարածաշրջան, սա տարածաշրջանը, որը գտնվում է Ռուսաստանի, Իրանի, Թուրքիայի արանքում, նույնպես կարևորագույն տարածաշրջան, այսինքն մի շարք բաղադրիչներ կան եւ աշխարհաքաղաքական եւ ռազմավարական դիրքավորման, որոնք որ այս տարածաշրջանը դարձնում են կարևոր Միացյալ Նահանգների համար։ Դրա համար ասել, այ միակ մեր արժեքն է, որ մենք Իրանի սահմանն ենք, դա կամ աշխարհաքաղաքականություն չհասկանալն է, կամ նորից այդ իմացած մանր ժուլիկությունն է։ Ստիպված ենք ձեզ հետ քննարկել Հայաստանում մի քանի մանր ժուլիկների արած հայտարարությունները, դա ուղղակի արդեն հոգնեցնում է։ Գիտեք, քննադատել կարելի է եւ պետք է։ Այնքան բան կա, որ ճիշտ կլիներ քննադատել, բայց ինչ որ անիմաստ մանր թեմաներ են գտնում, սկսում են դրանցից խոսալ։ Իրանի առումով բոլորը միաբերան են, ասում են, այ մենակ Իրանն է հարցը։ Ստեղ հետաքրքիր մի հատ բան կա, եթե նախկինում թրիփը իսրայելական Մոսադի ծրագիրն է։ Ես գիտեք ինչ այսպես հետաքրքիր տրանսֆորմացիա եմ նկատում։ Եթե նախկինում այդ ձեր ասած այդ ամբողջ խմբակը ուրեմն կեղծ մատնություններ տալի ցարին, որ եկեք տեսեք ստեղ ինչ են անում, ձեր դեմ են ստեղ գործում։ Հիմա կարծես ոնց որ տենց սկսել են տեղափոխել այդ բոլոր կեղծ մատնությունները Իրանի կողմ, որ եկեք տեսեք ստեղ ձեր դեմ ինչ են անում։ Ցարին չմոռանալով իհարկե, ցարինն էլ են այդ կեղծ մատնությունները բարբերաբար ուղարկում։ Բայց այդ ոնց որ Արշակունյաց տոհմի անկումներ էր, էլի մոտավորապես տենց։ Այդտենց նախարարներով իշխաններով հավաքվել էին, շահին նամակ են գրել, որ մեզ իշխան թագավոր մեզ պետք չի, արի դու մեզ թագավորի, մենք էլ կլինենք քո հլու հնազանդ գավառապետերը։ Դա ինչի տարական ստեր տարածել։ Օրինակ Ցեղասպանության ինստիտուտ թանգարան ասում են պաշտոնյա չի գնացել։ Նորից եմ ասում, չասած նրա մասին, որ փոխնախագահը իր օդանավակայանում արած ելույթի ժամանակ բառացի ասում է հայկական կողմն էր ինձ խնդրել գնացի ձեռնակապարտ, որովհետև դա իրանց համար կարևոր է։ Անընդհատ գալիս են ինչ-որ մանր ժուլիկային հայտարարություններ անելու։ Ինչն մեզ անընդհատ բերում այն նույն դիտարկմանը, որը որ ես արդեն մի քանի տարի անում եմ, որ Հայաստանի քաղաքական դաշտի ամենամեծ խնդիրը անդիմափոխությունն է։ Թարգմանիչը սխալ է արի, ասում էին կառավարություն միտումնավոր արի։ Թարգմանիչին հրավիրված կողմն է մատուցում, թարգմանությունը անում է հրավիրված կողմը, այսինքն Միացյալ Նահանգների կողմն է թարգմանություն իրականացնում, լավ կլինի պրոտոկոլ իմանան։ Նույն ձև ասում են ինչա Արեն Սիմոնյանը գնաց դիմավորելու, ԱՄՆ փոխնախագահան, ԱՄՆ սենատի ղեկավարն է։ Այսինքն իրենց օրենսդիրի վերին պալատի ղեկավարն է ի պաշտոն է, այսինքն Ալեն Սիմոնյանը, ով մեր ազգային ժողովի խոսնակն է, նախագահն է, եւ ԱՄՆ փոխնախագահը այդ առումով պաշտոնակիցներ են։ Եվ շատ տրամաբանական է, որ ինքն է գնացել դիմավորելու։ Էս էլ չկպավ։ Էս էլ չկպավ։ Ռուսաստանի փոխարգործնախարար Գալուզինը ասում է, որ Ռուսաստանը պատրաստ է հնարավորինս կարճ ժամանակահատվածում սկսել նախագծերի իրականացումը հաշվի առնելով մեր հայ ընկերների ցանկությունները։ Հուսալի ստուգված տեխնոլոգիաներ, ֆինանսական պարամետրեր, այդ թվում շինարարության հետագա աշակերտման եւ մասնագետների վերապատրաստման առումով կենսունակ այլընտրանքներ չկան։ Այստեղ երկու բան եմ ուզում ասել։ Հիմա սա միայն Գալուզինը չի, այսօրին տարբեր տրամաչափի գործիչներ Ռուսաստանից այսպես ափալ-թափալ, այո, թրիփին մենք առանց մեզ ոնց կլինի տենց, հա։ Գալուզինը ասում է եկաթողին է մերը, ոնց է կարծում ես թրիփան։ Երկու բան եմ այստեղ ուզում ասեմ, էլի, մեկը այսպես եւի տարիներ սպասած մի բան, բայց ձեր գործընկերը ասում էր հայրում են պետք։ Լուկաշենկոն։ Հա, իրանց խոսնակներից մեկը, էլի, ասում էր հայրում, բա ինչ եք ոտու ձեռնգի։ Առաջի բանը որ ուզում ասել, եւ երկրորդը այս թեմայով ըստ էության վարչապետի նախորդ հայտարարությունը եւ այս վերջին հայտարարությունը իրար փոխներացնում են։ Մեկը վերաբերում էր այդ ուրեմն բացակայող մասերը վերականգնելուն Ռուսաստանին արված առաջարկին, դա առաջարկը այն ինչ որ Հայաստանը հիմա ակնկալում է։ Մենք ըստ էության կոմունիկացիոն թեմայով, որ եթե դուք ուզում եք Հայաստան ծրագրեր արեք, լիքը ծրագրեր կարեք, ով ածս բռնել։ Դրան ըստ էության ինչեւ էս պահը առնվազն ֆորմալ արձագանք չկա, չենք տեսել այդ արձագանքը եւ ես ուզում եմ նաեւ մտապահենք, որ մենք չենք կարող սպասենք հավերժ մինչեւ ռուսական նախարարը մեր եթերում ասաց, որ քննարկում են, ոնց որ ավելի շատ հակված են դրական պատասխանին։ Դե տեսնենք։ Եւ այդ միջոցը դրական պատասխանել կարան պատասխանան, իսկ կառուցելը, ոնց որ այդ կառուցելն մենք պետքա ողջամիտ ժամկետ սահմանենք, թե ինչ է նշանակում հա ու օրինակ տարիներով չսարքել։ Հայ ժողովրդի մեջ կա լավ խոսք ռսի завтра, հա։ Այդ առաջի բաղադրիչը եւ երկրորդ բաղադրիչը, որը որ նոր խոսակցություն դարձավ ըստ էության վերջին հարցազրույցի ժամանակ վարչապետի, երբ որ ինքը ասեց Հայաստանը ըստ էության
ունի հետեւյալ խնդիրը, դա մոդեռնիզացնել ուրեմն երասխից մինչև ախորիկ ընկած հատվածը, երկաթգիծը, այսինքն Հայաստանի տարածքով, որը որ պետքա կապի Նախիջևանը Կարսին, եւ ինչ տրամաբանություն է այստեղ կա, երկու բաղադրիչ կա, էլի։ Մեկը դա մոդեռնիզացումն է, որը որ պետքա արվի ու պետքա արվի արագ, եւ դա նույնպես փաստորեն գտնվում է կոնցեսիայի ներքո, ընդ որում պետքա արվի արագ, որտեղ թուրքական եւ ադրբեջանական կողմը ունեն այլընտրանք, իրենք ուզում են կառուցել Նախիջևանից Կարս գնացող Հայաստանը շրջանցող ճանապարհ, եթե այստեղ փոփոխությունները ըստ էության տեղի չեն ունենում։ Չեմ բացառում նաեւ եթե տեղի են ունենում, իրանք մեկ այդ ճանապարհը կկառուցեն։ Դա առաջին խոսակցությունը ըստ էության մոդեռնիզացիան է, եւ երկրորդ խոսակցությունը ինքնին կոնցեսիան որպես խնդիր ընկալելն է։ Ես այսպես հասկացա, որ թե Արևմուտքում, թե ուրեմն Ադրբեջանում, թե Թուրքիայում Հայաստանի տարածքում ռուսական կոնցեսիան երկաթգծերի ընկալում են որպես խնդիր, եւ այդ խնդիրը պետքա լուծվի, որովհետեւ Հայաստանը չի կարող իրեն թույլ տալ շռայլություն եւս 30 տարով կամ եւս 50 տարով դուրս մնալ այս տարածաշրջանի կարևորագույն կոմունիկացիոն զարգացումներից, ինչպիսին է արևելք-արևմուտք ուրեմն կապը։ Եվ եթե մենք հասկանանք, գանք այն եզրահանգման, որ այդ կոնցեսիան պետքա վերացվի եւ Հայաստանը պետքա վերադարձնի իր երկաթգծերի վրա իր սեփական վերահսկողությունը մասը դառնալու համար տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման, ապա այդտեղ պետք չէ ուրեմն փնտրել որևէ հակառուսականություն կամ Ռուսաստանի դեմ արված քայլ, դա ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը իր շահերն է հետապնդում եւ բիզնես է անում, ինչպես օրինակ մեծ տասնամյակներ շարունակ Ռուսաստանում ասում էին, որ Ադրբեջանի զենք վաճառելը Հայաստանի դեմ քայլ չէ, դա բիզնես է։ Վարչապետը նաև այլ հայտարարություն արեց, հետաքրքիր է, մինչև այդ մենք Իրանի մասին էինք ասում, որ մենք երբեք թույլ չենք տա, որ Հայաստանը դարձնենք Իրանի դեմ հարձակման պլացդարմ, եւ նաև ասեց, որ պատրաստ ենք ռազմավարական ծրագրերի իրականացմանը Իրանի հետ, նաև իրականացնում ենք հյուսիս-հարավի մեջ։ Նաև Ռուսաստանի մասին ասվեց, որ մենք թույլ չենք տա Հայաստանը դարձնել Ռուսաստանի դեմ հակառուսական։ Ոչ մեկ չէ փորձեմ ինչև էս պահը, բայց որ փորձեն թույլ չենք տա։ Այո, դա ես կարծում եմ նույնպես կարևոր քաղաքական բաղադրիչ է, որ այն ամեն ինչ որ Հայաստանում տեղի ունենում, դա այսպես իդեոլոգիզացված հակառուսականություն չէ կամ որևէ կերպ հակառուսականություն չէ։ Դա Հայաստանի Հանրապետության աշխատանքն է իր սեփական շահերը սպասարկելու եւ իր հետաքրքրությունները առաջ մղելու ուղղությամբ։ Այսինքն մենք պետքա Ռուսաստանի, այս խնդիրն է, որ մենք պետքա Ռուսաստանի հետ կարողանանք կոմունիկացնել, որ ինչպես դուք երբեմն աշխատում եք մեր թշնամիների հետ, եւ մենք դա պետք է ըմբռնենք, որ դա ձեր շահերն է եւ դա մեր դեմ չի։ Այո։ Այդպես էլ մենք, երբ որ աշխատում ենք Արևմուտքի հետ, դա ձեր դեմ չի, դրանք մեր շահերն են։ Եվ դա մի բան է, որը որ մենք ըստ էության մի քանի տարի անընդհատ փորձում ենք կոմունիկացնել ռուսական կողմի հետ, ուղղակի այնտեղ մի հատ խնդիր կա, դա այդ գաղութային օպտիկան է, որ իրանք մեզ հələ այն ակնոցներով են տեսնում, որի մեջ հələ մենք իրանք գաղութ ենք երևում, եւ մի քիչ չեն կարողանում տեղավորվել այն գաղափարի մեջ կամ այն տեսակետի մեջ, որ մենք կարանք ինչ-որ պետությունների հետ հարաբերություններ կառուցենք, այ կուդա вы денетесь տրամաբանության մեջ։ Բայց ես ժամանակի ընթացքում ռուս վերլուծաբաններից մեկին, որ ասում էր Վենսիայից քաղաքականությունը ոչ թե Ռուսաստանի դեմ է ուղղված, մենք առանց դա այդպես շատ չկանք, այլ Եվրոպայի դեմ։ Այ իրենք Եվրոպային էլ են դուրս մղում եւ փորձում են եվրոպացիները այստեղ դայրով եղել են։ Հիմա Միացյալ Նահանգներն են։ Այստեղ դայրով մենակ իրանք են եղել, եվրոպացիները այստեղ առանձնապես չեն եղել։ Ինչ հրապար եվրոպացիները այստեղ լինել չլիներուն, մենք դեռ պետք է արձանագրենք, որ անցնող տարիների ընթացքում նաև Եվրոպական միության հետ մեր հարաբերությունները են աննախադեպ բարձունքների հասել։ Մենք հիմա ըստ էության բանակցում ենք վիզա լիբերալիզացիան, բանակցվեց եւ ընդունվեց SEPA-ի շուրջ ուրեմն հավելյալ փաստաթղթերը այդ շրջանակային համաձայնագիրը, ուրեմն Եվրոպական միության դիտորդական առաքելությունն է այստեղ նորից մի բան, որ դարեր չի եղել, որ եվրոպական այսպես առաքելություն ոդկը լինի Հայաստանում մի քանի 100 մարդու, հա։ Սա նույնպես կարևոր ցուցիչ է եւ այստեղ մենք պետքա վերադառնանք այն սկզբունքին, որը Հայաստանում հայտարարվել է, դա բազմավեկտոր արտաքին քաղաքականությունն է, դա բոլոր հնարավոր գործընկերների հետ հարաբերությունների զարգացումն է ու կարգավորումն է։ Ու բնականաբար դրա առաջնային շահառուներից մեկը նաև Եվրոպական միությունն է, վերջում մենք նաև օրենք ենք ընդունել համաձայն, որի Հայաստանի նպատակն է Եվրոպական միության անդամակցությունը, հա, դա նույնպես դժվար էր պատկերացնել մի քանի տարի առաջ, որ Հայաստանում կարող նման օրենք ընդունվեր։ Մեզ որ դա ամբողջովին մտածածին կեղծ տեսություն է, ես կհավելեմ մի բան, որ հիմա Հայաստանին պետք է ժամանակ
Հիմա Հայաստանին պետքա ջանասիրություն, բոլոր այն պրոյեկտները, որոնք մեկնարկել են, դա հայ-ադրբեջանական խաղաղության process-ն է, դա հայ-թուրքական կարգավորման process-ն է, դա Միացյալ Նահանգների, Եվրոպական միության, Հնդկաստանի, ծոցի երկրների այլ բազմատեսակ գործընկերների հետ հարաբերությունները կարգավորել, զարգացնել։ Ինչու՞ այս պաշտպանության նախարարությունը հրապարակեց նաև Հնդկաստանից գնված զենքերը, եւ մեր ռազմահայրենասերների մոտ առանձնապես ողջավորություն չկար։ Բնականաբար, որտեվ այդ մարդկանց համար ինչքան վատ, այնքան լավ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր եթերը ավարտվեց, կհանդիպենք ցտեսություն։